Հանրային ծառայությունների և տնտեսական մրցակցությունը կարգավորող պետական հանձնաժողովի նիստի օրակարգում 6 հարց է։ Նիստը վարում է հանձնաժողովի նախագահ Գևոր Գրիգորյանը։ Օրակարգի առաջին հարցը Գանձասար օպերատոր Փակբաժանետիրական ընկերության էլեկտրոէներգետիկական համակարգի ծառայության մատուցման լիցենզիա տրամադրելու մասին էր։ Այն Փակբաժանետիրական ընկերությունը տրամադրվեց 3 տարի գործնեության ժամկետով։ Ընկերության գործունեության հիմնական նպատակն է իրականացնել Արցախի Հանրապետության էլեկտրոէներգետիկական համակարգի կառավարական կառավարումը։ Օրակարգի երկրորդ հարցով քննարկման էր դրված ընկերության կողմից էլեկտրոէներգետիկական համակարգի օպերատորի ծառայության մատուցման սակագինը սահմանելու մասին նախագիծը։ Որոշումն ընդունվեց միաձայն։ Այն ուժի մեջ կմտնի 2022 թվականի հունվարի 24-ից, հիմք ընդունելով էլեկտրոէներգետիկական համակարգում Գանձասար օպերատոր Փակբաժանետիրական ընկերության էլեկտրոէներգետիկական համակարգի օպերատորի ծառայության մատուցման լիցենզիա տրամադրելու մասին որոշումը։ Այն է 2022 թվականի հունվարի 1-ից Արցախի Հանրապետությունում կգործի արդեն իսկ լիցենզավորված էլեկտրոէներգետիկական համակարգի օպերատոր, որի իր հերթին կապահովի էլեկտրոէներգետիկական համակարգի կարգավորական կառավարումը, կարճաժամկետ պլանավորումը, օպերատիվ կառավարումը և օրենսդրությամբ նախատեսված այլ գործառույթներ։ Հանձնաժողովի նախագահ Գևոր Գրիգորյանը աջակցության համար շնորհակալություն է հայտնել Հայաստանի Հանրապետության գործընկերներին։ Հանձնաժողովը որոշում է սահմանել Գանձասար օպերատոր Փակբաժանետիրական ընկերության կողմից էլեկտրոէներգետիկական համակարգի օպերատորի ծառայության մատուցման հաստատագրված ամսական վճարը 0.8 միլիոն ՀՀ դրամ առանց ավելացված արժեքի հարկի և 1.5 միլիոն ՀՀ դրամ ներառյալ ավելացված արժեքի հարկը։ Նիստի ընթացքում հանձնաժողովը հաստատել է նաև էլեկտրոէներգիայի առ ու վաճառքի էլեկտրոէներգետիկական համակարգի օպերատորի ծառայության մատուցման պայմանագրերի օրինակելի ձևերը։ Հաջորդ հարցը Ստեփանակերտ քաղաքի և շրջաների տարածքում ընդհանուր ուղղվածության հեռուստացրագրերի եթերային հեռարձակման լիցենզավորման մրցույթի անցկացման մասին էր։ Որոշումն ուժի մեջ է մտնում 2021 թվականի դեկտեմբերի 24-ից։ Արցախի Հանրապետության հանրային ծառայությունները և տնտեսական մրցակցության կարգավորող պետական հանձնաժողովը որոշում է հայտարարել Ստեփանակերտ քաղաքի և միաժամանակ մեկ կամ մի քանի շրջանների տարածքում ընդհանուր ուղղվածության հեռուստացրագրերի կաբելային լարային հեռարձակման վերահեռարձակման լիցենզավորման մրցույթ, հաստատել և զանգվածային լրատվության միջոցներով հրապարակել մրցույթի մասին տեղեկատվությունը համաձայն հավելվածի։ Ընդհանուր ուղղվածության հեռուստարադիո ծրագրերի եթերային հեռարձակման լիցենզավորման մրցույթին մասնակցելու հայտեր ներկայացրել Արցախկապ Փակբաժանետիրական ընկերությունը, նիստում հրապարակելով իր հայտնուկից փաստաթղթերը։ Մրցութային հայտերն ուսումնասիրելու նպատակով հանձնաժողովն ընդհատել է նիստը։ Արմինե Պետրոսյան, Արտավազդ Գրիգորյան, Օրլարատվական։